եւ եթե կարելի է մեկ հարց էլ Հայաստանի արտգործնախարարին։ Պարոն Միրզոյան, Հայաստանի քաղաքացիները, այդ թվում նաև նրանք, ովքեր այս պահին արտգործնախարարության դիմաց բողոքի ակցիա են իրականացնում, չեն հասկանում, թե ինչու եւ ինչպես է Հայաստանի վարչապետը մայիսի 9-ին մասնակցում Մոսկվայում տեղի ունենալիք շքերթին, ինչու եք դուք պարոն Լավրովին այսպես ջերմ հյուրընկալում, եւ սա այն պայմաններում, երբ Հայաստանի դժվարին եւ ճգնաժամային պայմաններում Ռուսաստանը չի դրսեւորել որպես Հայաստանի դաշնակից եւ չի կատարել անվտանգային պարտավորությունները, ավելին հաճախ ռուս բարձրաստիճան պաշտոնյաներ նշել են, որ Բաքվի ռազմական հարձակումները Հայաստանի դեմ արդարացված են, քանի որ սահմանները հստակեցված չեն։ Այսքանից հետո հայ-ռուսական ինչ որակի հարաբերությունների մասին կարող է խոսք լինել եւ կոչվել դրանք դաշնակցային։ Հայաստանի Հանրապետությունում, հարգելի պարոն նախարար, ժողովրդավարական ինստիտուտները շարունակաբար զարգանում են եւ մեծ հարգանքի են արժանի։ Երբեմն այդ ինստիտուտները կամ դրա պտուղները ոչ այնքան հաճելի են ականջի համար, իմ համար եւս, եւ ես ինքս կարող եմ երբեմն միանալ առանձին լրագրողների դեպքում ձեր գնահատականին, որ այդ գործունեությունը ավելի շատ նմանվում է քաղաքական գործունեության, քան լրագրության, բայց ստիպված ենք պատասխանել ձեր հարցերին եւ ես էլ չեմ խուսափի ձեր հարցից։ Իրականում ձեր հարցի պատասխանը ինձ ուղղված մասի համենայն դեպս բավականին պարզ է եւ ակնհայտ։ Հայ ժողովուրդը իր լրջագույն ավանդն է ունեցել երկրորդ համաշխարհային պատերազմում ֆաշիզմի դեմ հաղթանակի գործում։ 300,000 զոհ ենք տվել, մենք վերջին պատերազմում հիշենք մեր զոհերի թիվը եւ մի պահ փորձենք պատկերացնել սարսափելի ծավալները, մենք 300,000 զոհ ենք ունեցել ֆաշիզմի, նացիզմի դեմ ուրեմն պայքարի գործում եւ հրաժարվել այս ներդրումից եւ չհարգել այդ մարդկանց հիշատակը եւ չնշել հաղթանակը, կարծում եմ, բոլորովին տեղի չի, եւ եթե այդպիսի բան լիներ, դա զուտ քաղաքական կոնյունկտուրայի ինչ-որ դրսևորում կլիներ, որը այդքան էլ ճիշտ մոտեցում չի, կարծում եմ։ Ինչ վերաբերում է ջերմ հյուրընկալմանը, ես չեմ պատկերացնում որևէ հյուրընկալության այլ կերպ։ Մենք մեր բոլոր գործընկերներին առնվազն որպես տանտեր պարտավոր ենք ջերմ հյուրընկալել, հատկապես երբ խոսքը նաև մեր երկարամյա և դաշնակցային հարաբերություններով գործընկերությամբ կապված գործընկերների մասին։ Ես չեմ ուզում կրկին ժխտել խնդիրների առկայությունը։ Մենք արդեն այսօր միայն այս ձևաչափում բավականին երկար կենտրոնացանք խնդիրների վրա։ Դրանք ոչ Հայաստանն է ժխտում, ոչ Ռուսաստանն է ժխտում։ Տեսաք, որ կան հարցեր, որ մենք ուրիշ կերպ ենք ընկալում, Ռուսաստանի Դաշնությունը ուրիշ կերպ է ընկալում, բայց այստեղ, եթե ուզում եք ավելի անկեղծ շարունակենք այս խոսակցությունը, մենք բոլորս միասին ունենք երկու ընտրություն, տեսականորեն, հա, այսինքն հիմնվել տարբերությունների վրա եւ հարաբերությունների հետագա ընթացքը ուղղել ավելի բացասական հուն, կամ հակառակը, հիմնվել ընդհանուր շահերի վրա, ընդհանուր հետաքրքրությունների վրա, իհարկե փոխադարձ հարգանքի ապահովմամբ, միմյանց ինքնիշխանության, ինքնիշխան որոշումների հարգանքի ապահովմամբ ուղղել հարաբերությունների դրական հուն։ Մենք կարող ենք անվերջ կենտրոնանալ այն անցյալի վրա։ Քիչ առաջ էլ մենք որոշակի դրվագով էլի խոսեցինք անցյալի իրադարձություններից, անցյալի դիրքորոշումներից, բայց իմ համոզմունքը, եւ ես կարող եմ ասել Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը այն է, որ մեզ Ռուսաստանի Դաշնության հետ կապում են ամուր գործընկերային կապեր, մենք ունենք աճող տնտեսական հարաբերություններ, մենք ունենք ամուր մշակութային կապեր եւ պետք է կարողանանք զարգացնել մեր հարաբերությունները հիմնվելով այս դրական ուրեմն ընկալումների, ընդհանուր դրական ընկալումների, դրական ձեռքբերումների վրա, այսքանը թերևս։